Երրորդ երկրներից մեքենաների ուղությունը դեպի Հայաստան այս տարի կտրուկ աճել է, հատելով 62,000-ի սահմանը։ Նորագավիթի մաքսատան հերթերը վարորդներին զայրացնում են, բայց իրավիճակը տևական ժամանակ է չեր փոխվում։ 3 օր առաջվա դրությամբ հայտարարություններ ու կիլոմետրերով էր հերթը հաշվարկվում, այդ ճանապարհն էլ նույնիսկ ես ասեմ, նորագավիթի ճանապարհը մշտապես խցանման մեջ էր։ Ժամը 10-ից դեմ, մինչև հիմա սպասում եմ։ Այսօր պատկերը փոքրինչ այլ է, բայց հերթերից խուսափել չի ստացվում։ Առնվազն 4-ից 5 ժամ սավարորդների համար տանելի ժամանակ է թվում։ Նորմալ է, էլի համեմատական ձևով առաջված։ Հերթը էլի, ես շատ այդ տամոշնի այդ աչքուրերի համար չեն թվում։ Նորմալ։ Քանի ժամանակ է։ 2։ Վարորդների իրավունքների պաշտպանը բացատրում է, մաքսատան ենթակառուցվածքը նախատեսված չէր մեծածավալ ծառայություններ սպասարկելու համար։ Նախկինում ավտոմեքենաների տարեկան ներմուծման թիվը չէր գերազանցում 40,000-ը։ Արարատյան մաքսատան վարչության պետը նշում է, վերջին օրերին գտել են խնդիրների լուծման տարբերակները։ Մինչև դեկտեմբերի վերջ ավտոմաքսատունը կաշխատի ժամը 9-ից մինչև 21-ը։ Որը էլի լուրջ ազդեցություն է ունենում հերթերի չգոյանալու հետ կապված։ Հերթերից խուսափելու այլ ընտրանք էլ կա, այսուհետ ներմուծողի ցանկությամբ մաքսային ձևակերպումները հնարավոր են 5 մաքսատներից ցանկացածում, իսկ արգու վաճառքի հաշվառման քննական բաժնում կուտակումների հարցը դեռ չի լուծվել։ Դե առաջի հերթին աշխատողների թվականակը չավելացրեցին։ Տարածքի հարցը կար, չլուծեցին, ուրեմն հոսքի հարցը կար։ Հերթերի կուտակումներ կան նաև փոթի նավահանգստում, բազմաթիվ վարորդներ նախատեսվածից երկար են սպասում։ Պատճառներն են եղանակն ու կուտակումները նավահանգստում։ Լիլի Դանելյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։